Paul ce a pe. Este zara ce are pe pe ce links pentru singura gândul. Pai din zara ce a pe mate. Որտեվ Սո Սարգսյանի հիշատակը աղբի մեջ չեն հարցում, դրա համար է զայրացել։ Որտեվ ձևը կա բովանդակություն։ Դուք միշտ խոսում եք արտահանության անհրաժեշտությունից, բայց երկրում եք, որ կարծես թե ոչինչ չի փոխվում։ Ինչո՞ւ։ Ընդունում եմ, ճանապարհը բացեց, ազատ եք, ազատ եք, դիկին ջան, կարծում եմ։ հերանամ որըս կրնեմ իրեմ ստեղ մաքրերում։ Բա հանդիսավոր արարողությունը պահանդիսավոր։ Հանդիսավոր արարողությունը աղբի մեջ։ Այսինքն կպատրաստի։ Երբ որ մարդիկ կապացուցեն, որ Սո Սարգսյանի հիշատակը հարգել գիտեն եւ նրա վաստակը հարգել գիտեն, այն ժամանակ կմասնակցեն միջոցառմանը։ Դե բայց դա դա նշանա, չէ՞։ Նշանա։ Եվ արդյոք դուք մշտապես այդ խնդրի մասին խոսում եք, բայց ինչպես տեսնում եք, ինքը ասես անտարբերություն կա, ինչ ականջալություն ունի, ինչ է։ Ով ականջալություն։ Հիմա հանրապ ուրա բան տոպրակը։ Դուր։ Ես մարդը ինչ ասում, ասում եմ ես թատրոնի պատասխանատու եմ։ Ես թատրոնի պատասխանատու եմ։ Բայց որ աղբի մեջ միջոցառում անեն, իրանք դրա համար պատասխանատու չէ։ Հայուր անգամ ինձ խնդրել են, շատ կարևոր ու խնդրում են անպայման եկեք, անպայման եկեք, անպայման եկեք։ Երկրի վարչապետին բերել են աղբի մեջ կանգնացրել։ Ընդհանրապես ամեն ինչը պետք է մաքուր լինի, չի կարելի գալ աղբի մեջ կանգնել եւ անել հանդիսավոր միջոց։ Որպեսի տպավորություն չլինի, որ մենք սիրանով նաեւ այսինքն հետաձգում ենք կամ չենք ցանկանում, որպեսի։ Ինչն ենք հետաձգում։ Հիմնարկեքի արարողությունը։ Շինարարությունը սկսել է, շինարարությունը շարունակվում անկախ նրանից հիմնարկեքը կլինի թե չէ։ Բայց ֆանկուքի որոշված էր այսօր դերը եւ դուք որոշեցիք որ չանել այն ամենը։ Կմաքրենք հետո կորոշենք կանի թե չէ։ Հտավելը ստուգել է Պարտավետ էլի չեք հայտարարելու թե որտեղից է շահատորիակը սկսելու դուք։ Ես սկսեցի էլի։ Ես սիրում եմ չպլանավորված։ Ես բան այն մեծ լապատկեն ուրա։ Կյանքն է ստիպում, ինչպես տեսնում եք, ես այդ լապատը դա էլի։ Ես ֆինալական պատասխանատուն չգտնվեց։ Ո՞վ է դեր։ Եղբայր, դրան ինչա։ Պարոն քաղաքապետ, մատ մեքենա ասեք վերեք, այն աղբը ամբողջը բարձեք, ստեղից տարեք։ Հարագարես։ Դիկի։ Ես հենց դենց եմ ապրում։ Դուք եք գնացեք մի ուրիշ հատված արեք, հարգելի լրագրողներ, ինչքան նկարեցի քերիքա, ես կարողանում դուք էլ մասնակցեք։ Իմի ջանուս, միացեք։
միացիկ շաբաթը, հա։